Հայտնեն շախմատի 8-րդ համադպրոցական օլիմպիադայի մարզային փուլի արդյունքները։ Օլիմպիադայում հաղթող դարձավ Կապանի թիվ 3 միջնակարգ դպրոցի թիմը, հավաքելով 9 միավոր։ Երկրորդ և երրորդ տեղերը համապատասխանաբար զբաղեցրեցին Սիսիանի ավագ դպրոցը, Գորիսի տարածաշրջանից Խնձորեսկ համայնքի դպրոցը։ Թիմերը խաղացին 6 խաղափուլ և հաղթող ճանաչվեց 9 միավորով Կապանի թիվ 3 միջնակարգ դպրոցը։ Նկատում է առաջընթաց և կայանում է նրանով, որ այսօր մենք ունենք գյուղական համայնքում Խնձորեսկից լավ թիմ, որը ձեռքերից մեծ միավոր։ Դա շատ ողջունելի է։ Հարությունը հաղթող թիմից է, հպարտությամբ է իր ուրախությունը կիսում։ Ասում են, նախ դպրոցի պատիվն են բարձր պահել, հետո էլ իրենց ջանքերն են արդյունք տվել։ Մեզ այնքան էլ հեշտ չտրվեց հաղթանակը, 5-րդ տուրում ունեցանք պարտություն, որը մեզ հետագայում շատ խանգարեց, սակայն թիմը ամբողջովին հավաքվեց և պայքարեց առաջի տեղ գրավելու համար։ Ամեն տարի օլիմպիադային մասնակցում են մոտ 15,000 աշակերտներ, ավելի քան 1,000 դպրոցներից։ Արդեն 7 տարի շարունակ Հայկական բարեգործական ընդհանուր միությունն աջակցում է այս մրցաշարի անցկացմանը, ապահովում է օլիմպիադայի մրցանակային ֆոնդը։ Ինչպես միշտ, այս տարի ևս պատրաստվել են նվերներ ու մրցանակներ բոլոր մասնակիցների համար։ Մասնակիցներն ու թիմերը ստացան նվագարկիչներ և գավաթներ, իսկ հաղթողները ստացան պլանշետներ։ Շրջանում ավելի երևանյան դպրոցները ու ավակ դպրոցները հիմնականում միշտ հասնում էին եզրափակիչ ու հաղթում էին։ Անցած ու նախանցած տարվանից սկսած կարծես թե արդեն մարզային դպրոցները շատ ավելի ակտիվանում են, որը շատ ուրախալի է, արդեն հաղթողների թվում մարզային դպրոցներն են։ Օլիմպիադայի եզրափակիչ փուլին հաղթող թիմը կմասնակցի մայիսի 4-ից 9 Ստեփանակերտում։